Հայաստանն այլևս ֆրանկոֆոն գրական քարտեզում է, մեր երկիրը գալիս ֆրանսիական գլխավոր գրական մրցանակաբաշխությունը, 121 տարվա պատմություն ունեցող Գոնկուրը։ Հայաստանում այսպես հիմնվելու է Գոնկուր Հայաստան մասնաճյուղը։ Գրական մեծ իրադարձությունը դեպի Հայաստան ուղղություն է բռնել Նյումեգի ֆրանսիական ինստիտուտի եւ Հայաստանում ֆրանսիական համալսարանի ավելի քան 2 տարվա աշխատանքի շնորհիվ։ Հայ ընթերցողը քաջածանոթ է ֆրանսալեզու գրականությանը, բայց ցավոք հիմնականում դեռևս հին դասական հեղինակներին եւ մասնավորապես այստեղ գերիշխում են թարգմանությունները ռուսերենից։ Ու այս նախաձեռնության հիմնական նպատակներից մեկն է քաջալերել ֆրանկոֆոն ժամանակակից գրականության տարածումը Հայաստանում հայ հրատարակիչների միջոցով։ Յուրաքանչյուր տարվա հոկտեմբերին հեղինակավոր մրցանակաբաշխության շրջանակներում հայտարարվում են եզրափակիչ անցած 8 թեկնածուների մասին, որոնցից էլ ընտրվում է լավագույնը։ Ութինյակի գրքերն այս տարի առաջին անգամ կընթերցի նաև Հայաստանի ժյուրին, որը բաղկացած է լինելու 3 ֆրանկոֆոն համալսարանների ընդհանուր 30 ուսանողից։ Կընթերցեն ու առաջիկա գարնանը կորոշեն իրենց հաղթողին, որը կարող է և Գոնկուր ստացած թեկնածու լինել, և ոչ։ Ժյուրիի անդամ ուսանողները լինելու են Հայաստանի Մայր Բուհի, Բրյուսովի անվան և ֆրանսիական համալսարանների ուսանողները։ Յուրաքանչյուր համալսարանից ընտրվելու է 10 ուսանող, ընտրությունը լինելու է կամավոր սկզբունքով, բայց առավելապես հաշվի է առնվելու մասնակիցների ֆրանսերենի տիրապետման մակարդակը։ Ժյուրիի անդամների բուն պարտականությունները ստանձնելուց առաջ հայ ուսանողները նաև ակադեմիական աշխատանք կկատարեն Նյումեգի և Հայաստանում ֆրանսիական համալսարանի հետ, գրելով գրաքննադատական վերլուծություններ, քննարկման առարկա դարձնելով ներկայացված բոլոր գործերը, իսկ արդեն Գոնկուրյան մրցանակակրի անունը հայտնի դառնալուց հետո կբանավիճեն ընտրված գործի շուրջ։ Գոնկուրի մրցանակաբաշխության հիմնումը, ազգային ժյուրիի հիմնումը, մեր թերևս ամենակարևոր իրադարձությունն է։ Այստեղ են գալի Գոնկուր մրցանակաբաշխության երկու ամենահանգուցային եւ կարևոր դեմքերից մեկը։ Առաջինը դա Գոնկուր ակադեմիայի պատվիրակն է եւ ղեկավար Ֆրանսուազ Ռոսինոն եւ գրող փիլիսոփա Պասկալ Բրուկները, բայց բացի դրանից Ֆրանկոֆեստի շրջանակում տեղի կունենան նաև այլ միջոցառումներ, մասնավորապես մենք ներկայացնելու ենք 5 նոր գիրք։ Ֆրանկոֆոն բովանդակության փառատոնը Ֆրանկոֆեստ 2024-ն այս տարի տեղի կունենա հոկտեմբերի 12-ին ճիշտ ժամը 12-ին։ Բացի գրական շնորհանդեսներից եւ Հայաստանի հատուկ հյուրերի ժամանումից, այն կներառի նաեւ պանելային քննարկումներ, ֆրանսիական երաժշտություն, նորաձևություն եւ խոհանոց։ Կազմակերպիչներն ասում են, այդ օրը մեր վարթագույն մայրաքաղաքում ֆրանսիական ոգին, միտքն ու երևակայությունը թևածելու են։